Ապրիլի 4-ին լրացավ Մկրտիչ Խրիմյան Ամենայն Հայոց Հայրապետի 205-ամյակը։ Ավանդաբար Վասպուրական հայրենակցական հասարակական կազմակերպությունը նշում է այդ օրը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին մեծ հայի և վանեցու շիրմին այցելությամբ։ Մայր տաճարի դիմաց Մկրտիչ առաջին հայրապետի գերեզմանի մոտ հոգեհանգստյան արարողություն կատարվեց Ավստրալիայի և Նոր Զելանդիայի հայոց թեմի առաջնորդ Վարդան եպիսկոպոս Նավասարդյանի նախագահությամբ։ Աղոթքով և խնկարկումով Մայր Աթոռի միաբանները, Վասպուրական կազմակերպության անդամները, Մայր Աթոռի այցելուները ոգեկոչեցին 19-րդ դարավերջին և 20-րդ դարասկզբին մեծ ժողովրդականություն վայելող հայրապետի հիշատակը։ Մկրտիչ Խրիմյանը հայոց նոր շրջանի պատմության ամենաազդեցիկ գործիչներից էր, որպես հոգևորական եռանդուն գործել է Օսմանյան կայսրությունում հայության խնդիրներին լուծում տալու ուղղությամբ, զբաղվել է քաղաքական ու կրթական խնդիրներով, հրապարակախոսությամբ։ Վանում Մկրտիչ Խրիմյանը հրատարակել է «Արծվի Վասպուրական» պարբերականը, որով կարողացել է տարածել իր գաղափարները, գրել է գրքեր ու հոդվածներ հայությանը հուզող թեմաներով։ Նրա խոսքը գնալով ավելի մեծ հնչեղություն է ստացել, իսկ ինքը՝ Մկրտիչ Խրիմյանը, մեծ ժողովրդականություն է ձեռք բերել։ Ժողովրդի նկատմամբ հայրական ուշադրության և վերաբերմունքի համար նրան մեծարել են «Հայրիկ» պատվանունով։ Որպես կաթողիկոս, ուստի նաև հայության առաջնորդ, նա իր գործունեությամբ նոր լիցք ու հնչեղություն է տվել հայության ազատ ապրելու գաղափարին։ Վասպուրական հայրենակցական հասարակական կազմակերպության անդամները արարողությունից հետո այցելեցին Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի Ռուբեն Սևակ և Խրիմյան թանգարաններ։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։